Մենք խոսում ենք, բերեք մարդու ավտոբուս։ Գյումրին հավաստանակների բանը հիմնադրամ ստեցեցի։ Որը մեկ քոր կոպեկում տվել։ Ես իմ ապոչ աշխատավարսս փոխանցեմ դա։ Տարին շարունակ։ Ճիշտ է։ Քանի անգամ բանը բնակարան ամեն տարի քանի բնակարան քնեցի։ Խոսանով չէ, մենք խոսում ենք անիմաստ։ Բան ունեք ասելու, ասեք։ Վատ ենք աշխատել, ասենք չենք աշխատի։ Բայց բերեք մարդ, բերեք երիտասարդ։